We're in the series on prayer. Աղոտ բաժնին ենք դեռ This is entitled Seeing God. Վերնագիր տեսնել Աստծուն։ Comes from Isaiah chapter 6. Կկարդանք Եսայա 6-րդ գլուխ We're going to read verses 1 1-ից through 8. մինչև 8-ը։ Ոզիա թագավորի մեռած տարին Տիրոջը տեսա, գային բազմած բարձր, վեր բարձրացված եւ նրա քղանցքը լցնում էր տաճարը։ Դրա վերևում սերովբեներն էին կանգնած, ամեն մեկը 6 թև ուներ, երկուսով ծածկում էր իր երեսը եւ երկուսով ծածկում էր իր ոտները եւ երկուսով թռչում էր։ Եվ մեկը կանչում էր մյուսին ու ասում. Սուրբ, Սուրբ, Սուրբ է զորացները, ամբողջ երկիրը լի է նրա փառքով։ Կանչողների ձայնից դրան սյուները երերացին եւ տունը ծխով լցվեց։ Եվ ես ասացի. Վայ ինձ, որովհետև կորած եմ, որովհետև ես պիղծ շրթերով մարդ եմ եւ պիղծ շրթերով ժողովրդի մեջ եմ բնակվում, եւ իմ աչքերը տեսան թագավորին, զորած Տիրոջը։ Եվ սերովբեներից մեկը թռավ ինձ մոտ ձեռքին վառվող ածուխ, որ ունելիով վերցրել էր զոհասեղանից, եւ դրանով դիպավ իմ բերանին ու ասաց. Ահա սա դիպավ քո շուրթերին, եւ քո անօրենությունը վերցվեց եւ քո մեղքը քավվեց։ Եվ լսեցի Տիրոջ ձայնը, որ ասում էր. Ում ուղարկեմ, եւ ով կգնա մեզ համար։ Եվ ես ասացի. Ահա ես, ինձ ուղարկիր։ Amen. Amen. It's a great story about someone who sees God in the temple. Սա հրաշալի պատմություն է մի մարդու մասին, ով որ տաճարում տեսավ Տիրոջը։ He is a believer just like us. Մեզ պես հավատացյալ մարդ էր։ He was able to do great things because Կարողանում էր մեծ բաներ անել, որովհետև he has seen God in the temple. տաճարում տեսել էր Աստծուն։ As a Christian, Որպես քրիստոնյաներ, as a believer, որպես հավատացյալներ, you can do what God calls you to do. կարող եք անել այն, ինչ որ Աստված կանչել է ձեզ անելու։ You can believe God. Կարող եք հավատալ Աստծուն, There will be difficulties. կլինեն իհարկե դժվարություններ, There's going to be challenges. կլինեն մարտահրավերներ, There may be things that seem impossible. միգուցե կլինեն բաներ, որ կթվա ձեզ, թե դա անհնար է։ But if you set your heart on God, Բայց եթե ձեր սիրտը Աստծո վրա լինի, there's truly nothing impossible for you. ճշմարտապես ձեզ համար ոչինչ անհնարին չի լինի։ We recognize that Isaiah has come to a place of crisis Մենք հասկանում ենք, որ Եսայան ինչ որ ճգնաժամի մեջ էր այդ ժամանակ։ in the year that King Uzziah died. Ու այն տարին էր, երբ որ Ոզիա թագավորը մահացել էր։ We recognize that crisis brought him to a place of seeking God. Հասկանում ենք, որ ճգնաժամը նրան տարել էր այն վայրը, որտեղ նա պետք է փնտրեր Աստծուն։ In English, we have a phrase, a practice, what we call praying through. Անգլերենում նման արտահայտություն կա, ոնց որ աղոթես ինչ որ բանի միջով դա տեղի կունենա։ We're praying through the distractions, Այսինքն աղոթես այնքան ժամանակ միջև դա տեղի praying կունենա։ through the obstacles, Միջև այդ խոչընդոտները praying կանցնեն։ through the hindrance, Միջև այդ խանգարող until հանգամանքները we կանցնեն։ finally reach the throne of God. Միջև կհասնես Աստծո գահին։ It is not something that is done in 5 minutes. Այսինքն դա 5 րոպեում տեղ ունեցող մի բան չէ։ It is a seeking of God. Սա փնտրել է Աստծուն, պետք է փնտրես Աստծուն։ But if you will do this, you will come to a place where you can say, I have seen God. Ու եթե դու սա անես, կգաս մի վայր, որտեղ կհասնես մի վայր, որտեղ կասես ես տեսել եմ Աստծուն։ There will come a time in your life in which your spirit demands reality. Ձեր կյանքում կգան ժամանակներ, որտեղ քո հոգին կփնտրի, կպահանջի այս իրականությունը։ I'm not talking about being saved. Ես չեմ խոսում ուղակի փրկվելու մասին, I'm talking about knowing God. այլ Աստծուն ճանաչելու մասին եմ խոսում։ Paul said to the Philippians, Պողոսը Փիլիպեցիներին ասաց. I want to know him. Ես ուզում եմ ճանաչել նրան։ Well, he's been serving God for years. Տարիներ էր, որ նա ճանաչում էր Աստծուն։ Converted on that road to Damascus. Ու Դամասկոսի ճանապարհին հանդիպել էր նրան, փոխվել էր։ And yet he says, I want to know him. Բայց միևնույնն է ասում էր, որ ես ուզում եմ ճանաչել նրան։ He wasn't talking about salvation. Նա չէր խոսում փրկության He մասին, was talking about seeing God, այլ Աստծուն տեսնելու մասին էր խոսում։ knowing the God that saved him, Ճանաչելու այն Աստծուն, ով փրկել էր իրեն։ knowing God that goes beyond the theology, Այն Աստծուն, որը վեր այդ աստվածաբանությունից, knowing God that goes beyond the argument, որ վեր այդ բանավեճերից, more than just the ability to quote scripture. որ վեր էր ուղակի ինչ որ մեջբերումներից Աստվածաշնչյան։ There will come a time that you want to know him. Կգան հաստատ ժամանակներ, որտեղ դու կցանկանաք ճանաչել նրան։ You will want to know, is this Bible true or not? Կուզենաք ճանաչել, հասկանալ, արդյոք այս Աստվածաշունչը ճիշտ է թե ոչ։ You can write this down, you know
that day is coming. Ու հաստատ կիմանաք, որ այդ օրը եկել է։ Peter and the disciples were out on the sea in their boats. Պետրոսը եւ աշակերտները ծովի մեջ էին, ծովի մեջ տեղում էին նավակի մեջ։ And Jesus comes walking on the Ու water. Հիսուսը ջրի վրայով քայլելով գալիս էր դեպի նրանց։ Everyone is afraid except Peter. Բոլորը վախեցել էին բացի Պետրոսից։ He says, Lord, if it's you, Պետրոսն ասաց. «Տեր, եթե դա դու ես, let me walk on the water թող too. որ ես ջրի վրայով քայլելով դեպի քեզ գամ»։ And there's something about the human spirit Ու մարդկային այդ հոգու մեջ մի բան that will demand to walk on that water. պահանջում էր նրանից, որ ինքը քայլեր ջրի Let me վրայով։ get out of this boat of safety. Թող որ ես այս ապահովության նավակից դուրս գամ, Let Տեր։ me get out of this religious boat. Թող այս կրոնական նավակից դուրս գամ, Տեր։ Let me get out there and walk with Jesus. Դուրս գամ ու քայլեմ Հիսուսի Let me հետ։ see something that I can't Թող explain. տեսնեմ մի բան, որը ես բացատրելու ունակ չեմ լինի։ Something that says to me, this is God at Մի work. բան, որ ինձ կասի, որ սա Աստված է, որ գործում է։ God has done this. Աստված սա արեց։ You got out of the boat. Դուք պետք է նավից դուրս You գաք walked with ու Jesus. քայլեք Հիսուսի հետ։ We know that. Amen. Ամեն։ Have you been there? Եղել եք այդտեղ։ Have you ever said, Lord, let me out of this boat. Let me Եթե walk ասել եք with you. Տիրոջը, Տեր, ես ուզում եմ այս նավակից դուրս գալ ու քայլել քեզ հետ։ I hope you have. Հուսամ, որ ասել եք։ I know that there'll come a time when you will. Գիտեմ, որ կգա ժամանակ, որ կասեք այդ խոսքերը։ I love reading what Jesus did in the scripture. Ես շատ եմ սիրում կարդալ, թե ինչ է Հիսուսն արել այս I խոսքերը։ love the miracle stories, Շատ եմ սիրում այդ հրաշքների պատմությունը, changed lives. որոնք կյանքեր են փոխում։ But you know, we live in the here and the now. Բայց գիտեք, որ մենք հիմա այսօր այստեղ ենք ապրում։ We have problems just like they had Ունենք problems. խնդիրներ, ինչպես իրենք ունեին այն ժամանակ, And we need God like they needed ու God. մենք էլ այսօր Աստծո կարիքն ունենք այնպես, ինչպես նրանք ունեին։ Perhaps we need God more than they Ու did. միգուցե մենք նրանցից ավելի ունենք Աստծո կարիքն այսօր։ Perhaps we need to walk on that water like no generation did. Միգուցե մենք էլ կարիք ունենք այդ ջրի վրայով քայլել այնպես, ինչպես ոչ մի սերունդ չի արել։ Listen, if you think you have everything, Եթե կարծում եք, որ դուք ամեն ինչ ունեք, it may mean that you're not going to do anything for God. միգուցե դա կնշանակի, որ ոչինչ անել չեք կարող Աստծո համար, եթե մտածում եք, որ ամեն ինչ ունեք։ Perhaps there needs to be a desire in us Երբեմն մեր մեջ պետք է այդ փափագները լինի։ to go beyond our present day experience. Մեր այդ փորձառությունից դուրս գալու։ You know, when we read the Bible, Երբ մենք կարդում ենք Աստվածաշունչը, especially if we read the book of Acts, հատկապես երբ կարդում ենք Գործ Կարաքելոցը, you see this church that was alive with the Spirit of God. տեսնում ենք, որ եկեղեցի, որը կենթանի էր Սուրբ Հոգով, Healings taking place. բժշկություններ էին տեղի People ունենում։ being baptized in the Holy Spirit. Մարդիկ Սուրբ Հոգով մկրտվում This էին։ city, that city, Այս this քաղաքը, place. այն քաղաքը, այս վայրը։ Churches exploding. Եկեղեցին մեծանում էր։ Thousands of people being saved. Հազարավորներն էին փրկվում։ And it should convict us. Ու դա պետք է մեզ կպնի, God, why aren't we seeing that today? որ ասենք, Տեր, ինչու մենք նույն բաներն այսօր չենք անում։ We have to have this desire. Մենք այս փափագը պետք է Let ունենանք։ me get out of this boat and let me walk in that Թող որ մենք boat. դուրս գանք այս նավակից եւ քայլենք։ Let me walk on that water of the book of Acts. Թող որ այդ Գործ Կարաքելոց այդ գրքի ջրերի վրա մեր ոտքը Let me դնենք։ get out there where the resurrection of Christ is a Թող գնանք reality. այնտեղ, որտեղ Հիսուս Քրիստոսի հարության իրականությունը կլինի։ It's demonstrated. Սա պետք է He is ցույց տրվի, alive. որ նա կենթանի է։ Amen. Ամեն։ Isaiah has come to this place. Եսայան եկավ այս տեսակ վայրի մեջ։ Isaiah is a young man at this point. Եսայան այս ժամանակ երիտասարդ մի տղա էր։ He is the nephew of the king, Նա Uzziah. թագավորի քրոջ որդին էր։ He is a student of Judaism. He's studied. Հուդայիզմի ուսանող էր, սովորում էր։ He's heard it all. Ամեն բան լսել էր։ Knows all the stories of Moses, Բոլոր Մովսեսի բոլոր the պատմությունները լսել էր։ Exodus, Ելիցի the պատմությունները։ 10 plagues, Այդ բոլոր crossing the Red պատմությունները, Sea, Կարմիր ծովի բաժանումը, manna and the water in the մանանան, wilderness. ջրի բխումը, He knew all the այդ stories. բոլոր պատմությունները գիտեր Եսայան։ But he comes to this point Բայց եկավ այս կետին, after King Uzziah dies, երբ որ Ոզիա թագավորը մահացավ, and where he's not satisfied with his stories any longer. ու ինքը այլևս այդ պատմություններով չէր բավարարվում։ He has to know, Ինքը պետք է ճանաչեր։ is God still God today? Այսօր այդ Աստված շարունակում է լինել այդ նույն Աստվածը։ It is a place where his spirit demanded reality.
Եվ այդ հոգին, որ նրա մեջ էր, պահանջում էր այս իրականությունը, որ տեսներ, արդյոք այդ Աստվածը նույն Աստվածն է։ Isaiah, being a relative of the king, could have worked in the king's administration. Եսայան թագավորի զարմիկներ ինքը կարող էր այդ ոլորտում գործել։ He had access to that palace. Նա պալատում մուտք ուներ։ Could go in and out at will. Կարող էր հանգիստ գնալ ու մտնել ու դուրս գալ։ The only problem is God's dealing with his life. Միակ գործն այն էր այստեղ, որ Աստված պետք է կյանքի հետ գործ ունենար, նրա կյանքի հետ։ So after King Uzziah dies, Ու ես Ոզիա թագավորը տներեք մահացավ։ Isaiah says, I've got to settle this once and for all. Ու Եսայա մարգարեն վճռեց, որ պետք է դա իմանա։ If God is real, Եթե Աստված իրական է, then I'm going to know him. ուրեմն ես պետք է ճանաչեմ նրան։ If he's not real, Եթե իրական չէ, I'm going to find something else to do. այլ գործ կգտնեմ անելու։ Now listen, that's not wrong. Սա սխալ չէ։ I believe the scripture is true when it says to us, Հավատում եմ, որ եթե խոսքն այդպես է ասում, ուրեմն այդ խոսքը ճշմարտություն in է։ the day that you seek for me with all your heart, Այն օրը, երբ որ դուք ձեր ամբողջ սրտով կփնտրեք ինձ, I will be found of you. ես կբացահայտեմ ինձ ձեզ։ Amen. Կհայտնեմ ինձ The ձեզ։ word of God is true to us. Աստծո խոսքը ճշմարտություն է մեզ համար։ Isaiah knew this. Ու Եսայան սա գիտեր։ And he's going to seek God with all his Որ heart. իր ամբողջ սրտով նա պետք է փնտրեր Տիրոջը։ He knows God with his head. Նա գիտեր իր գլխով, իր մտքով Աստծուն գիտեր։ Knows all the stories of God. Բոլոր պատմություններն անգիր գիտեր։ But he doesn't know God in his Այդ heart. Աստծուն իր սրտում չէր ճանաչում։ He knows the works of God. Նա գիտեր Աստծո գործերը, But he doesn't know God բայց himself. Աստծուն հենց Աստծուն չէր ճանաչում անձամբ։ So much of the church is in this condition. Այս պայմաններում են գտնվում շատ եկեղեցիներ։ They've read the Bible, heard it Կարդացել են preached. Աստվածաշունչը, լսել են They քարոզներ, know the stories. լիքը պատմություններ գիտեն, They've never sought God with բայց all their heart. երբեք չեն տեսել Աստծուն։ They don't really know him. Ու իրապես իրան չեն ճանաչում։ The church is filled with people Եկեղեցին լցված է who know մարդկանցով, about God, ովքեր գիտեն Աստծո մասին, but who haven't seen God. բայց չեն տեսել Աստծուն։ I know that it is said of Moses in Hebrews chapter 11, verse 27. Եբրայեցիների 11:27-ը It says that Moses endured as seeing him that is invisible. Եբրայեցիների 11:27 Հավատով նա Եգիպտոսը թողեց չվախենալով թագավորի բարկությունից, անտեսանելուն տեսնողի պես համբերեց։ Moses wasn't content just to know about God, Մոսեսը չէր բավարարվում ուղակի Աստծո մասին իմանալուց։ but because he has seen the invisible, Քանի որ նա անտեսանելին էր տեսել, he endures all things. ինքը համբերեց այդ ամենին։ He has seen the invisible. Նա տեսել էր անտեսանելին, He's going to endure that wilderness. ու դրա համար այդ անապատին կարողացավ He has դիմանալ։ seen the invisible. Նա տեսել էր անտեսանելին, He will lead the people of ու God. դրա համար կարողացավ Աստծո ժողովրդին առաջնորդել։ Isaiah comes to that place. Եսայան եկավ այս նույն վայրի մեջ։ He wants to see that invisible. Ինքը ուզում էր անտեսանելին տեսնել։ Uzziah has died. Ոզյան մահացավ, His hopes and plans or նրա dreams հույսը, ծրագրերը, have died with երազանքները him. թագավորի հետ միաժամանակ մահացան։ And so Isaiah begins to seek God. Ու Եսայան սկսեց փնտրել Աստծուն։ The Bible simply says to us, in the year that King Uzziah died. Աստվածաշունչը շատ բարձ մեզ ասում է Ոզիա թագավորի մեռած տարին։ We don't know how long it took. Չգիտենք դա ինչքան երկար է տևել։ We don't know the whole process. Չգիտենք այդ ամբողջ ընթացքը չգիտենք։ But we do know that he set his heart to know this God. Բայց մենք գիտենք մի բան, որ իր սիրտը դրեց Աստծուն ճանաչելու համար։ You know, we have a principle Մենք- in the school, Մենք դպրոցում ունենք սկզբունք and it says this. եւ հետեւյալն է։ Every person on the earth Երկրի վրա գտնվող յուրաքանչյուր անձ deserves the right to accept or reject God ունի իրավունք ընդունելու կամ մերժելու Աստծուն only after receiving the evidence of the truth. միայն ճշմարտության փաստի ընդունելուց հետո։ God never intended Աստված երբեք չի for the մչամտում։ church to be a product of an argument. Sorry for the church. Right. Could you repeat it again? Yeah. God never intended for his church, his people, to be a product of an argument. Աստված երբեք չի ուզում, որ իր եկեղեցին, իր ժողովուրդը այդ բանավեճի մի մասը դառնա։ The church is not a debating society. Եկեղեցին այդ ինչ որ փոքրիկների համար չէ։
It's not the will of God that you and I would just tell stories about God. Աստծո կամքը չէ, որ ես եւ դուք ուղակի Աստծո մասին ինչ որ պատմություններ պատմենք։ We're here to reveal Christ. Այստեղ ենք Քրիստոսին բացահայտելու, հայտնելու։ We're here to speak for God. Այստեղ ենք որպեսզի Աստծո կողմից խոսենք։ We're here as evidence that Christ is risen from the dead. Այսօր մենք այստեղ ենք պատճառն ենք նրա, որ Հիսուս մեռելներից հարություն դառավ։ Paul wrote to the Corinthians. Կորինթացիներին Պողոսը գրում է. He says, this gospel is not preached in word only, Այս ավետարանը ուղղակի աշխարհում միայն չի ավետարանվել։ but in demonstration and power of the Holy Spirit, Սուրբ Հոգու զորությունը, so that your faith won't stand in the wisdom of որ men, ձեր հավատքը իմաստության մեջ լինի։ but in the power of God. Ոչ միայն իմաստության, մարդկային իմաստության մեջ լինի, ոչ թե դրա, այլ Աստծո զորության մեջ։ That's 1 Corinthians chapter 2 and verses 4 and 5. Առաջին Կորինթացիներ 2-4-ից 5-ը։ He says, I didn't come to argue you into the kingdom, Ես չեկա որ ձեզ թակավորության մեջ ինչ որ բանավեճի տանեմ։ to try to persuade you to believe in Կամ Jesus with my փորձեմ word. ձեզ իմ խոսքերով այնպես անել, որ դուք հավատաք Աստծուն։ I announced this Jesus. Այլ ես հայտարարում եմ, ցույց եմ տալիս այս But Հիսուսին։ then he confirms that word to Որ be ինքը true. կարողանա հաստատի այս խոսքերը ձեզ, որ դրանք ճշմարտություն են։ Signs and wonders and miracles. Հրաշքներ, նշաններ։ That's what we're called to be. Ահա ինչի համար են կանչված մենք։ He wrote to the Romans, Նա գրեց Հռոմեացիներին, chapter 15, verse 19. Հռոմեացիների 15-19։ Through mighty signs and wonders, Այդ մեծ ու զորավոր նշանների by միջոցով, the power of the Spirit of Սուրբ God, Հոգու զորության միջոցով, I have fully preached the gospel. ես ամբողջությամբ քարոզեցի ավետարանը։ How did he preach? Ինչպես քարոզեց։ Well, he used his words. Օգտագործեց He խոսքերը։ declared Christ, Նա հրճակեց Քրիստոսին but he also preached in his actions. ու նաև գործերով քարոզեց։ Mighty signs and wonders are worked through him. Մեծ հրաշքներ ու նշաններ նրա գործերի միջոցով The եղան։ kingdom of God is not just in word only. Աստծո թակավորությունը միայն խոսքերով չէր փոխանցվում։ We're not debating people into the kingdom. Մենք չենք տանում մարդկանց դեպի թակավորությունն ուղակի։ We are here to demonstrate this Այստեղ Christ. ենք ցույց տալու Քրիստոսին։ It's the will of God that our faith be based on truth. Եվ Աստված ուզում է, որ այդ ամենը ճշմարտության մեջ երևա մեր The խոսքերը։ reality of who God is. Իրականությունը թե ով է իրականում Աստված։ Not just the words Ոչ about թե God, ուղակի խոսքեր ասենք Աստծո մասին, but about a knowledge of Him personally. այլ նրա անձամբ նրա մասին խոսքեր լինեն։ Amen. You know, Elijah is going to name his successor. He's going to select his successor, Elisha. Եղիան հավաքում էր այդ մարդկանց, He goes to his house. գնաց իր տուն, He finds the young man in a field plowing with oxen. նա գտավ այդտեղ մի մարդու And he takes his coat ու վերցրեց իր վերարկուն and he just throws it over the young man ու այդ երիտասարդ մարդու վրայով անցկացրեց and kept walking. ու գնաց։ And the young man Իսկ այդ երիտասարդը calls to him, "Don't, no, wait. ասում էր, չէ, սպասիր։ I'm going to say goodbye to my mother and Ես father պետք է իմ հորը, մորս հրաժեշտ տամ։ and I'm coming with you." Ու նոր կգամ քո հետևից։ And the young man, he kills the oxen, Եվ այդ երիտասարդ մարդը has a big barbecue, ուներ Yeah, has a big խորովածի այդ վայրը, says goodbye to his family. գնաց խնջուքի միջոցով հրաժեշտ տվեց իր ընտանիքին։ He's going to follow the old man for 8 years. Այդպես էր ուզում անել ու նա 8 տարի հետևել էր այդ մեծ մարդուն։ He has experienced something that he's never experienced. Փորձառություն, փորձել էր մի բան, որը երբևէ նախկինում չէր He has զգացել։ received something that he's Ինչ-որ մի never բան had. ստացել էր, որը նախկինում երբևէ չէր ունեցել։ And he burns all the bridges behind him. Ու ամեն բան իր հետևում էր թողել։ He's not going to go back to that field to plow. Այլևս չպետք է վերադառնալ այդ դաշտը։ Not going to go back home to mom and dad. Ու չպետք է վերադառնալ իր ծնողների մոտ տուն։ He has received something that will become a consuming passion in Ինքը his ստացել life. էր մի բան, որը իր կյանքի համար անհրաժեշտ էր։ You know the story of how Elijah is about to depart? Տեսնում ենք թե ինչպես Եղիան բարձրացավ երկինք։ He begins to go to city and village and Նա գնում էր տարբեր քաղաքներ, գյուղեր, goodbye tour. ոնց որ հրաժեշտի տուր էր անցկացնում։ Elisha goes with him.
Եվ Եղիսեն նրա ետևից գնում էր։ The old man tries to say to him, "No, you just stay here. You Այդ don't have ծեր to մարդը go." ասում էր, որ պետք է այստեղ մնաս, կարիք չունես իմ ետևից գալու։ Oh, as the Lord lives and as you live, I will not Բայց նա depart ասում from էր, you. I որ will ես go with you. միջև Տերը քեզ չվերցնի, ես քեզ չեմ թողնի։ The old man says, "You just stay Իսկ here. ծեր մարդն ասում էր, ուղղակի մնա այստեղ։ I'm going to cross the Jordan River." Ես պետք է անցնեմ Հորդանանի գետը։ And Elijah refused to Բայց stay. Եղիսեն մերժեց նրան։ The old man takes that same coat and he strikes the water of the Ու river. այդ մեծ մարդը վերցրեց վերարկուն ու հարվածեց ջրերին։ And the waters part. Ջրերը բաժանվեցին They go across on dry ու ground. Հորդանանի գետն անցան։ Now they're on the other side of the river now. Ու հիմա արդեն գետի մյուս կողմում էին գտնվում։ And there has to be this thought in the back of his mind. Ու պետք է այդ մտքերն ունենային իրենց մեջ։ The young man thinks, Երիտասարդը մտածում էր. what am I going to do now? Ինչ եմ հիմա անելու։ If God takes Elijah, Եթե Աստված Եղիային վերցնի, I'll be on the other side of the river with no way to get ես back. Հորդանանի մյուս ափում եմ ու ճանապարհ չունեմ հետ գնալու։ The old man asked the young man, Ու ծեր մարդը երիտասարդին հարցրեց. "What shall I do for you?" Ինչ անեմ քեզ համար։ Very quick answer was, "Give me a double portion of Շատ the կարճ spirit that is պատասխան upon տվեց, me." որ նա այն հոգին, որ իր վրա է, դրա կրկնակին է ուզում։ He was saying, "I want a double portion of what I felt when you first touched me. Ու ասում է, ես այն երբ որ դու առաջին անգամ ինձ հպեցիր, ես դրա կրկնակին եմ ուզում։ I want a double portion Ես ուզում եմ այդ կրկնակի of բաժինը։ that anointing Այդ օտության կրկնակի բաժինն եմ that ուզում։ rested upon me What as you is- called me." Ինձ վրա եղավ, երբ դու ինձ առաջին անգամ կանչեցի, դրա կրկնակին եմ ուզում։ Elisha wasn't following the words of the old man. Նա ուղղակի ծեր մարդու խոսքերին չէր հետևում, It was the spirit. այլ հոգուն։ It was what he had experienced. Ահա պատճառ այն էր, թե ինչ որ ինքը զգացել էր։ He had tasted of the Now- power of God. Տեսել էր, համտեսել էր Աստծո զորությունը։ God wants us to have that opportunity. Ուզում եմ, որ մենք այդ հնարավորությունն ունենանք։ Everyone on this earth deserves the opportunity Բոլորը այս երկրի վրա գտնվող արժանի են այդ to հնարավորությունն ունենալու։ accept or reject God on the basis of reality. Ընդունելու կամ մերժելու Աստծուն։ We must give them the evidence of the truth. Ու մենք պետք է ճշմարտության ապացույցները տանք այդ մարդկանց։ If a man wants to reject Եթե God, մարդ ուզում է Աստծուն մերժի, let it be because he's seen God. թող դա լինի այն պատճառով, որ նա տեսավ Աստծուն, Christ has been demonstrated to him, Քրիստոսը իրեն ցույց տվեց, and he can say, "Okay, ու նոր այդ ժամանակ կարող ասել, լավ, I'll go to hell instead." դրա փոխարեն ես դժոխք եմ ուզում գնալ։ We will not persuade him with Մենք words. չենք կարող նրան ստիպել ինչ-որ մի բան։ And if we could, he wouldn't last. He wouldn't even make it to heaven. Ու նա ինքը չի կարող այդպես ուղակի երկին գնալ։ Christ must be demonstrated. Դրա համար պետքա Քրիստոսը անպայման ինքն իրեն հայտնի այդ մարդը։ A man must be touched by the anointing of the Holy Ու Spirit. մարդը պետքա հպվի Սուրբ Հոգու օծությամբ։ Isaiah has reached this point in his life. Եսայան իր կյանքում հասել էր այդ կետին, His spirit demanded reality. ու իր հոգին այդ իրականություն էր պահանջում։ He was wanting to follow God. Ինքը ուզում էր Աստծուն հետևել։ If God is God, Եթե Աստված է, if this is just man's story, բայց եթե սա ուղղակի ինչ որ մարդկանց պատմություններ են, then I'm finished with religion. ուրեմն այդ կրոնում կավարտեմ իմ ճանապարհը։ The Bible says that Isaiah saw the Lord. Ու Աստվածաշունչն ասում է, որ Եսայան տեսավ Տիրոջը։ That word to see is not just the see implies knowing or Տեսնել getting բառը to. այստեղ նշանակում է ճանաչել։ It implies an experience with. Այսինքն ինչ որ փորձառություն ունենալ։ Paul prayed for the Ephesian church that the eyes Եփեսացիներին ասում է, of their understanding be enlightened որ իրանք պետք է հասկանան այդ so ամենը, that they might know. որպեսզի կարողանան ճանաչել։ Isaiah saw the Lord. Եւ Եսայան տեսավ Տիրոջը։ And in that seeing God, he came to know him Ու as այդ God. Աստուն տեսնելով նա He came to know, he saw God and he came to know him as God. նա տեսավ Աստուն եւ պետք է նրան որպես Աստված ճանաչեր։ If you see God, you will know him. Եթե տեսնեք Աստուն, կճանաչեք նրան։ It's not seeing him with your eyes only. Այսինքն ձեր աչքերով չեք մենակ We're talking տեսնելու։ about seeing him Մենք with your խոսում ենք spirit, with your նրան heart. մեր հոգով ու սրտով տեսնելու մասին, ոչ թե աչքերով։ Hebrews tells us that through faith, Եբրայեցիներն ասում են, որ հավատքի միջոցով we understand that the worlds
the worlds were framed by the word of God. որ այդ գործերը աշխարհը վարվեց Աստծո խոսքով, By faith. հավատքով։ Isaiah had an experience with him. Եսայան այդ փորձառություն ունեցավ։ He saw him in that temple. Այդ տաճարում Եսայան տեսավ He Աստծուն։ met him there. Նա հանդիպեց նրան այնտեղ։ In the past, he had heard about God, Անցյալում ինքը լսել էր Աստծո մասին, but he didn't know for sure. բայց վստահ չէր, վստահ չգիտեր։ But he saw God in that temple. Իսկ տաճարում տեսավ արդեն Աստծուն He then knew God. ու ճանաչեց նրան։ He knew that God was real. Նա ճանաչեց, որ Աստված, իմացավ, որ Աստված իրական է։ There's no greater message that we could give the church Ավելի today. մեծ падգամ այսօր եկեղեցուն տալ չենք կարող։ Again, people sit in church knowing about him. Peter People sit in մարդիկ church եկեղեցում նստած Հիսուսի մասին գիտեն, knowing the stories, ինչ որ պատմությունների մասին գիտեն, hearing it preached every week. կամ ամեն շաբաթ լսում են ինչ որ քարոզներ։ As Paul says, ever learning but never coming to the knowledge of the truth. Պողոսն ասում է, որ սովորում ենք, բայց չենք գալիս այդ գիտության կետին։ A head full of Bible knowledge, Մեր գլուխը լի է այդ պատմություններով Աստվածաշնչյան, but don't know God. բայց չգիտենք, չենք ճանաչում Աստծուն։ Isaiah grew up on those stories of the Old Testament, Ու Եսայան մեծացել էր 5 տակարանյան պատմությունները լսելով, but then he saw God in that բայց temple. հետո այդ տաճարում նա տեսավ Աստծուն։ Job knew all about God. Հոբը նույնպես գիտեր Աստծո մասին։ He experienced some terrible things in his Իր life, կյանքում սարսափելի բաների միջով անցավ and he would approach God ու մոտեցավ Աստծուն to ask him about those. հարցնելու նրան այդ ամենի մասին։ And God came to him and Ու revealed Աստված himself. եկավ նրան ու ինքն իրեն հայտնեց Հոբին։ In Job 42 and verse 5, he Հոբի said, 42-ի 5-ում ասում է. I have heard about him Ես լսել եմ նրա with մասին, the hearing of my ear, ականջներով լսել եմ, but now my eyes. բայց հիմա have իմ seen աչքերը God. տեսան Աստծուն։ Amen. Ամեն։ And that's what we're talking about. Ու ահա թե ինչի մասին ենք մենք հիմա խոսում։ It's one thing to know about God Մի բան է Աստծո մասին իմանալը, and quite another thing to know God. իսկ մեկ այլ բան է Աստծուն ճանաչելը։ You can know everything there is to know about food and starve to death. Կարող ենք օրինակ իմանալ, որ եթե ուտելիք չուտենք կմահանանք, You have to consume that food բայց պետք է օգտվենք այդ ուտելիքից։ in order to receive its nourishment. Ու դա նրա համար է, որպեսզի օգտագործենք ուտելիքը մեզ սնուցում տալու համար, մեզ կերակրելու համար։ The Bible says that he is a rewarder of those who diligently seek him. Աստվածաշունչն ասում է, որ նա վարձահատույց կլինի նրանց, ովքեր ջանասիրաբար կփնտրեն նրան։ It's a great promise to Սա us. մեծ խոստում է մեզ համար։ And so if we will diligently seek him, Եթե մենք ջանասիրաբար փնտրենք this նրան, God will reward us. Աստված վարձահատույց կլինի մեզ։ We can believe him in the Ու մենք most պետք է difficult հավատանք moments. նրան մեր այդ դժվարին իրավիճակներում, If we պահերին։ truly have sought him Եթե and have found him. ճշմարտապես տեսնենք նրան ու գտնենք նրան։ There's many people who start out with God who never make it. Շատ մարդիկ սկսել են Աստծո հետ, բայց ավարտ չեն ունեցել։ They're like the children of Israel. Օրինակ Իսրայելի այդ երեխաները։ They get out in that wilderness and it gets Նրանք tough. անապատի մեջ էին, անցնում են անապատով։ It's hot and there's not a lot of water and it's terrible. Շոքեր, ջուր չկար, սարսափելի իրավիճակ էր, They want to go back. ու դրա համար ուզում էին Իսրայելի ժողովուրդը Let's հետ go վերադառնալ։ Ասում են եկեք հետ վերադառնալ։ Once Isaiah saw God, Բայց երբ որ Եսայան տեսավ Աստծուն, everything falls into place. ամեն բան իր տեղն ընկավ։ Just like Moses who saw God, Ինչպես օրինակ Մոսեսը երբ տեսավ Աստծուն, he never asked to turn back. երբ որ Աստծուն տեսավ, այլևս հետ գնալու խնդրանք Never thought չունեցավ։ of going back to Ու այլևս Egypt. Աստծուն տեսնելուց հետո այլևս չմտածեց Եգիպտոս վերադառնալու մասին։ Isaiah sees God. Եսայան տեսավ Աստծուն։ Now he knows his destiny. Ու հիմա նա գիտեր իր ճակատագիրը, սահմանումը։ He's ready to go wherever God will lead him. Ինքը գիտեր, որ ուզում է գնալ այնտեղ, որտեղ Աստված նրան կառաջնորդի։ God is calling us to pray and seek Աստված his մեզ face. կանչել է, որպեսզի մենք աղոթենք ու փնտրենք նրան։ To have that true encounter with Որ God. այս ճշմարիտ հանդիպումն Աստծո հետ ունենանք։ Where we can say that we know that Որտեղ God մենք is. ասենք, կարողանանք ասել, որ ես գիտեմ, որ Աստված կա։ We know that God is. Ես գիտեմ, որ նա է Աստված։ Then this world
the things of this world will have little value to us. ու աշխարհային երևույթներն արդեն ձեզ համար արժեքներ չեն ունենա։ Isaiah saw the Lord. Եսայան տեսավ Տիրոջը He immediately says, "Here I am, send ու me." անմիջապես ասաց, ահա ես, ինձ ուղարկիր։ He becomes the greatest preacher of Ու the Old դարձավ Testament. ամբողջ 5 տակարանի մեծ քարոզողներից մեկը։ Listen, 500 years before Christ, 500 տարի առաջ մինչ Քրիստոսը he has seen the birth, նա տեսավ ծնունդը, the ministry, ծառայությունը, his death, Քրիստոսի մահը, his resurrection. նրա հարությունը։ He saw the exile and the restoration of Նա Israel. նա տեսավ համբարձումը եւ վերականգնումը։ He called a religious nation back to God. Ու նա կրոնական այդ կրոնավոր ազգին խնդրեց, որպեսզի Աստծուն He վերադառնա։ called them to know the God that he had met in that Նրանց temple. կոչ արեց ճանաչելու Աստծուն։ I mean, who can read the Isaiah 53 and not be moved? Ով կարող է կարդալ Եսայա 53 գլուխը, 53-րդ գլուխը ու ոչ մի բան չզգա։ As he sees the suffering of Երբ որ Jesus. նա տեսավ, թե ինչպես է Հիսուսը տառապում, He is wounded for our transgression, որ նա մեր անօրենությունների համար այդ վերքերն իր վրա կրեց, bruised for our iniquities. ու մեր այդ մեղքերի պատճառով այդ ցավը The ապրեց։ chastisement of our peace is upon him. By his stripes we are Եվ healed. այդ վերքերը նրա վրա եղան մեր պատճառով։ Oh, he saw it. Ու Եսայա այդ Hundreds ամենը of years տեսավ, before it տեսավ, took place. հարյուրավոր տարիներ առաջ տեսավ։ Jesus would quote Isaiah Հիսուսը մեջբերում է անում Եսայայից։ as miracles are being worked. Քանի դեռ այդ հրաշքները տեղի ունենում։ As that Isaiah 53 passage, he took our Եսայա infirmities and 53-ից bare our նա sicknesses. խոսում էր այդ հիվանդությունների մասին։ Isaiah saw God Եսայան տեսավ Աստծուն, and then so much more ու հետո was ավելին revealed to տեսավ։ him. Ու դա Աստված նրան հայտնեց։ History tells us that he Պատմությունը մեզ ասում է, որ was killed for his preaching, իր քարոզելու համար նա սպանվեց, sawn in two, երկու մասի բաժանեցին։ murdered because Սպանեցին նրան, of what he որովհետև preached. սպանեցին նրան իր քարոզի պատճառով։ Well, I'll tell you something. Ու մի բան եմ ուզում ձեզ ասել։ He saw God. Նա տեսավ Աստծուն։ He was not afraid of men. Երբ որ նա տեսավ Աստծուն, այլևս մարդուց չվախեցավ։ And when you see God, Երբ որ դուք տեսնեք Աստծուն, that fear of man will disappear. մարդկանց նկատմամբ վախը ձեր մեջ կանհետանա։ So many times our problem in the church is that we're afraid. Շատ անգամ եկեղեցում ունենք խնդիրներ նրա պատճառով, որ վախենում ենք։ We're afraid to be different, Վախենում ենք տարբերվելուց, afraid to speak out, վախենում ենք բարձրաձայնելուց, afraid խոսելուց, to preach the word as we Աստծո should. խոսքը քարոզելուց։ And we really need to see God Բայց դրա համար մենք իրոք կարիք ունենք Աստծուն to տեսնել, overcome the fear of որպեսզի man. կարողանանք մարդկանց նկատմամբ վախից հաղթահարվել, It հաղթել։ begins in that place of prayer, Մենք պետք է գնանք աղոթքի այդ վայրը, seeking God, փնտրել Աստծուն, diligently seeking God. ջանասիրաբար փնտրել նրան։ Pastor Clendenin, Հոր Gives a Քլենդենը testimony. մի վկայություն է տալիս։ as he is in the early years of his pastoring, Իր հովության այդ սկզբնական տարիներին his church was born in revival, եկեղեցին ծնունդ էր ապրում, արթնություն էր ապրում, grew very quickly to շատ արագ աճ էր ապրում had a նաև։ few hundred people. Մի քանի 100 մարդիկ կան, հարյուրավոր մարդիկ կային։ And then it gets comfortable. Ու հետո ինչ որ դժվար իրավիճակների մեջ եկան։ He loved them, they loved Հովիվը սիրում էր ժողովրդին, ժողովուրդը իրեն, him. They paid a good salary, լավ վճարներ էին ստանում։ gave him vacation time. To pastor Yeah, gave Pastor Հովի vacation time. նաև արձակուրդ էին տալիս։ All things are good, Ամեն բան լավ էր, but there becomes this dissatisfaction. բայց անբավարարվածություն եկավ։ God, I've got 200 people. 200 200 people. 200 մարդիկ կային։ If I have a message of life, if Ու you've ասում է, given me, եթե այդ կյանքի падգամը տանք, then why aren't we reaching more people? ինչու եթե կյանքի падգամ ենք տալիս, ինչու ավելին չեն գնում, ավելի շատ մարդիկ չեն գալիս։ Why is the ministry just stopped right here? at this Ինչու է point? ծառայությունը հենց այս կետում կանգնած մնացել։ And so he began to seek God in prayer and Ու fasting. սկսեց փնտրել Աստծուն, աղոթել, ծոմ պահել։ The 30 days he fasted, didn't eat anything. 30 օր ծոմ էր վերցրել, ոչինչ չէր ուտում։ Spent most of his time in prayer. Իր ժամանակի մեծ մասն անցկացնում էր աղոթքի մեջ։ All the time he said there was that cry inside of me. Ու ամեն ժամանակ ասում էր, որ իմ ներսում մի ձայն կար։
աղաղակում էր. Let me out of this boat. Թող որ ես դուրս գամ այս նավակից։ Let me walk on that water. Թող որ ես այդ ջրերի վրայով քայլեմ։ He said he couldn't go on with just being a successful pastor, okay? Ուղղակի ինքը ինչ որ հաջողակ հովիվ էր։ Just with a theory about God. Ուղղակի Աստծո հետ կապված այդ մտքերն ուներ։ And he read that verse that we quoted earlier from Jeremiah 29 and 13. Երեմիա 29-ի 13-ից այդ խոսքն էր մեջ բերում։ In the day that you seek me with all Այն your heart, օրը, երբ որ դուք ձեր ամբողջ սրտով ինձ կփնտրեք, I will be found of you. ես ինձ կհայտնեմ ձեզ։ And during that 30 days Ու այդ 30 օրերի of prayer ընթացքում, and fasting, աղոթքի ծոմի ընթացքում he found God նա գտավ Աստծուն, in a different way than he'd ever found him before. քան նախկինում էր։ Since that day, God began to open doors. Այդ օրվանից սկսած Աստված սկսեց դռնել բացեր։ He preached in I think it was nearly 100 countries of this world. Sorry. Nearly 100 countries of this world. Գրեթե 100 տարբեր տեղերում եղավ։ He had moved to Russia. Տեղափոխվեց նաև գնաց School Ռուսաստան։ of Christ began to Այդ expand. ժամանակ Քրիստոսի դպրոցը սկսեց ավելի տարածվել։ He had already preached in a number of South America and Նաև Հարավային Africa. Ամերիկայում ու Աֆրիկայում արդեն քարոզել էր։ But God, Բայց Աստված through that experience, այդ փորձառության միջոցով brought him to the place նրան բերեց մի վայր, where he could be that vessel of որտեղ նա revival. կարող էր արթնության անոց դառնալ։ He had that experience to say, I want to know Նա this God. ունեցավ այդ փորձառությունը, որտեղ ասում էր, ես ուզում եմ ճանաչել այս Աստծուն։ And his message to us is, Եվ նրա պատգամն է մեզ, որ you can know him as որ well. դուք նույնպես կարող եք ճանաչել նրան։ Isaiah woke up one day, Եսայան մեկ օր արթնացավ got up and started walking towards the temple. ու գնաց դեպի տաճար։ Someone asked him, where are you going? Ինչ մեկը նրան հարցրեց. Ուր ես գնում։ I'm going to Եսայան the temple to see ասաց God. գնում եմ տաճար Աստծուն տեսնելու։ Why are you going today? What are you talking about? Բայց Seeing ինչու God? ես այսօր գնում այնտեղ։ Ինչու ես խոսում Աստծուն տեսնելու մասին։ He says, I know all the stories. Ասաց ես այս բոլոր պատմությունները I've գիտեմ։ studied the scriptures. Ես խոսքերը սովորել եմ, ուսումնասիրել եմ։ I've read those stories 100 times. Հարյուրավոր անգամներ պատմություններն արդեն կարդացել եմ։ But I can't live in the past. Բայց ես չեմ ուզում ապրել անցյալով։ I must know this Yes. God today. Պետք է այսօր ճանաչեմ այդ Աստծուն։ That person says, oh, Ու այդ Isaiah, մարդն ասաց, օ Եսայա, you need to be satisfied with what you know. պետք է ուղղակի բավարարվես այն ամենով, ինչը որ դու հիմա գիտես։ I don't want you to be disappointed. Չեմ ուզում որ հիասթափվես։ Isaiah simply says, I will not be Եսայա disappointed. շատ པարզ ասաց, ես չեմ հիասթափվի։ I'm either going to find God Ես կամ կգտնեմ Աստծուն, or I'm going to forget about God. կամ կմոռանամ նրա մասին։ I again say to you, that's not wrong. Նորից ուզում ասել, որ սա սխալ չէ։ God wants you to know Աստված Him. ուզում է, որ դուք ճանաչեք իրեն։ He wants to reveal Նա Himself. ուզում է ինքն իրեն հայտնել ձեզ։ He wants you to know Him, not just about Him, Նա ուզում է, որ դուք ճանաչեք նրան, ոչ թե ուղղակի նրա մասին but to իմանաք, know Him. այլ ճանաչեք նրան։ Amen? Amen. He wants you to know Նա Him. ուզում է, որ դուք իրեն ճանաչեք։ He was diligently seeking God. Ու պետք է ջանասիրաբար փնտրենք And Աստծուն։ we know that God met him in that Ու temple. իմանանք, որ Աստված նրան այդ տաճարում He հանդիպեց։ will have that great experience of Ու այդ seeing God մեծ փորձառություն ունեցավ Աստծուն տեսնելու։ and hearing those angels as they Ու sang. լսեց այդ հրեշտակներին, որ ասում էին։ And the same determination needs to grip our hearts as Ու well. այդ նույն բանը մենք պետք է մեր սրտերում զգանք։ I say to you, you can see this Ասում God. եմ ձեզ, որ դուք կարող եք տեսնել այս Աստծուն։ The church can see God. Եկեղեցին կարող է տեսնել Աստծուն։ It needs to give us a passion of prayer, Ու մենք պետք է այդ փափագը ունենանք աղոթքի։ to come before that throne and to Գալու այդ worship գայի Him. առաջ ու երկրպագելու նրան։ Once again, to allow God to live in and through us. Եվս մեկ անգամ ասեմ, որ Աստված ապրում է մեր մեջ եւ մեր միջոցով։ And let me tell you something, if you can see God, Ու ուզում ասել ձեզ, որ եթե տեսնեք Աստծուն, then your life will change եթե փնտրեք նրան, ձեր կյանքը and կփոխվի։ your ministry will Ու ձեր change ծառայությունները կփոխվեն։ and you'll bring revival Ու to դուք wherever you արդյունք are. կբերեք այնտեղ, որտեղ որ դուք գտնվեք։ Amen. Ամեն։ We can see God. Մենք կարող ենք տեսնել Let's Աստծուն։ pray until the Lord reveals Himself. Եկեք աղոթենք, որ Աստված հայտնի իրեն մեզ։ Let Him live in you and Թող through որ you. նա ապրի ձեր մեջ եւ ձեր միջոցով։ We can touch the world. Մենք կարող ենք հպվել աշխարհին։ We have to move beyond this thing of just telling stories. Ու պետք է ուղղակի այս պատմություններից առաջ գնանք։
We tell one thing, but we're not living this. Ասում ենք մի բան, բայց չենք ապրում մեր ասած We խոսքերը։ talk about the miracles of God, but Խոսում ենք Աստծո հրաշքներից, where are they? բայց չենք անում։ We talk about the healings of Jesus, Խոսում ենք Հիսուսի բժշկությունների մասին, but where are they? բայց այդտեղ չենք։ The transformations that take place in the scripture, Փոխակերպում, որը տեղի ունենում այդ աստվածաշնչյան խոսքերում, where are they today? ուր են այսօր։ We need to see this God. Մենք դրա համար կարիք ունենք տեսնելու այս Աստծուն։ We need to know Him, walk Մենք with պետք է Him. ճանաչենք նրան, պետք է քայլենք նրա The հետ։ world doesn't need our stories. Աշխարհը մեր պատմությունների կարիքը չունի։ The world needs Jesus. Աշխարհը Հիսուսի կարիք They need ունի։ to see Him. Աշխարհը կարիք ունի տեսնելու Hear His նրան, voice. լսելու նրա ձայնը։ That's what's going to change Ահա թե the world. ինչը կփոխի աշխարհը։ Hallelujah. Հալելույա։ We need to seek Him with all Մենք our պետք heart. է մեր ամբողջ սրտով փնտրենք To Աստծուն։ come to an altar of prayer and Ու fasting. պետք է գանք այդ խորանի մոտ մեր ծոմով ու աղոթքներով։ Moses endured his trouble because he saw the Մովսեսը invisible. այդ բոլոր փորձություններին դիմացավ համբերեց, որովհետև ինքը տեսավ Աստծուն։ Isaiah became the great prophet of the Old Testament. Եսայան 5 տակային ամենամեծ մարգարեն դարձավ։ It began by seeing God. Նորից կրկնեմ, այս ամենը եղավ, սկսվեց, որովհետև տեսավ Աստծուն։ Amen. Ամեն։ Oh, you know, I worked with Brother Clendenin for 2 or 3 years. 2-3 տարի ինչ ծառայում է Հովիվ Քլենդենի հետ։ Actually, about 4 years, and we began working with the Chinese. Սկսեցինք աշխատել ծառայել չինացիների հետ։ We'd bring Chinese across the border into Siberia. Նրանց սահման Սիբիրի սահմանի մոտ ենք բերում չինացիներին։ First time we did this, Brother Clendenin had a Russian school on Առաջին անգամ երբ որ սա արեցինք, Հովիվ Քլենդենը Ռուսաստանում էր, the second floor, դպրոցում էր այդ վերևի հարկում էր, and I was helping with a երկրորդ Chinese հարկում school էր, on the ես first էլ floor. առաջին հարկում օգնում էի չինացիներին, այդ ուսանողներին։ And after those meetings, he says, Այդ ժողովներից հետո նա ասաց. Brother Pledge, why don't you do this work with the Հովիվ Chinese? Քլեջ, ես ուզում եմ որ դու այս գործը չինացիների հետ անես։ You know, I've been working with the Russians for 5 5 years. տարի էր ինչ աշխատում էի ծառայում եմ ռուսների հետ, I really love the Russians. I ու love իրոք the Russian սիրում էի ministry. ռուսներին, ռուսների հետ ծառայելը։ Chinese are okay, you know. I just know Չինացիները what it meant. նորմալ է, օքեյ է, բայց So we, the next year, started doing Chinese school. հաջորդ դպրոցը սկսեցինք հաջորդ տարի սկսեցինք չինացիների մոտ դպրոց Bring them ունենալ։ across the border, Նրանց բերում ենք սահմանի մոտ have 3 weeks with them, ու 3 շաբաթյա դպրոց էինք ունենում։ praying together. Աղոթում էինք միասին, Oh, it was wonderful. հրաշալի էր ամեն ինչ։ I could see, you know, this is an underground church. Անդադակյա եկեղեցի էր։ They don't get to worship loud. Չէին կարող բարձրաձայն They երկրպագել, don't get to pray loud. բարձրաձայն չէին կարող And they're աղոթել։ in Siberia. Սիբիրում էին, They get loud. Սիբիրում արդեն այդ ամենը բարձրաձայն They էին։ worship at the top of their voice. Ինչքան ուժ ունեին ձայնի, այդպես երկրպագում They're էին։ praying. They're running to the altar. They're Աղոթում էին, վազում էին դեպի crying խորանը, out, shouting. աղաղակում էին, գոռում էին։ It was so good. Ամեն ինչ շատ լավ էր։ As Brother Clendenin, as we were ministering, Երբ որ մենք ծառայում էինք Հովիվ Քլենդենը, he said to me, ասաց ինձ. Brother Pledge, I'm going to preach 2 messages and I want you to preach the next 2. Եղբայր Պլեջ, ես 2 դաս կտամ, բայց ուզում եմ մյուսը դու տաս։ I'd never Իրեն done էր that ասում։ before. Ես երբեք դաս չէի տվել։ I'm pushing buttons on a TV Ես show. միշտ video. հերոսացուցի կոճակն էի ուղակի սեղմում։ It's pretty easy. Այդ շատ հեշտ էր անելը։ I study the lessons because I have to answer Ես questions. դասերը պետք է սովորեի, որովհետև ուսանողների հարցերին պետք է պատասխանեի։ But that's all I've done is push Բայց a իմ button. արած գործը մենակ կոճակ սեղմելն էր։ And he says, why don't you preach? Ու ինձ ասաց, ուզում եմ որ դու քարոզես։ We'll preach it tomorrow. The function of faith. Պետքա վաղը անենք, հավատքի գործոնները, պետք է այդ թեման վաղը տային, That's հաջորդ օրը the տային։ first message that I preached. Առաջին խոսքն պատգամներ, որ ես քարոզեցի։ But as I began to minister Ու alongside, երբ որ սկսեցի ծառայել, I realized I didn't have the same experience that he had. didn't I did. հասկացա, որ ես այդ նույն փորձառությունները չունեմ, ինչ որ Հովիվն ուներ։ I've listened to him talk about Ես this լսել եմ նրան, որ ինքը խոսել է fasting 20 days, fasting 20 օր 30 days, 30 օր ծոմապահել, seeing God. Աստծունա տեսել, I'd never seen God. բայց ես չեմ տեսել Աստծուն։ I was a good, faithful worker. Ես հավատարիմ ծառայ էի։ I saw some miracles take place. Շատ հրաշքներ էի տեսել, որ տեղի ունեցել, Demons cast out. որ դևերն էին դուրս եկել մարդու միջից, But I didn't have that experience. բայց այդ փորձառությունը անձամբ չի ունեցել։
And I became overwhelmed with the fear of not being able Ու վախ եկավ մեջս, որ չեմ կարողանա to teach this school the way it այս should. դպրոցում սովորեցնել այնպես, ինչպես որ պետք է։ And I was in a Chinese school, and Չինացիների դպրոցն էր, Brother Clendenin had preached a week and gone home. Հովիվ Քլենդենը մի շաբաթ քարոզեց ու գնաց տուն, I'm preaching every lesson. ու every ես lesson. բոլոր դասերը պետք է ամեն դաս ես քարոզեմ։ So hard. Շատ դժվար էր։ And my wife called me. Կինս զանգեց, She says, you need to come home. ասաց տուն պետք է գաս։ My youngest daughter was Փոքր 9. աղջիկս մոտավորապես 9 տարեկան էր, She fell out of a tree, ու ծառից ընկել էր, broke both arms. ու երկու ձեռքերը կոտրել էր։ She said, not only that, Ու ասեց ոչ մենակ էդ ա եղել։ she said, I've lost my job. Ես էլ աշխատանքս եմ կորցրել։ I have a few more weeks to work, but Մի քանի շաբաթ ունեմ I աշխատելու don't know ու what we're going to do for money. չգիտեմ հետո գումար հետ կապած ինչ ենք անելու ֆինանսական առումով։ And then to make it even worse, Ու հետո ավելի վատ։ she says, our dog is sick. Մեր շունն է հիվանդ։ You must come home. Պետք է անպայման տուն գաս։ So I only had a few days left of the school. Մի քանի օր դեռ կար դպրոցն ավարտելու։ Got on that plane and came home, and Նստեցինք նաթիր վերադարձա տուն։ there it was. My wife has lost her job, and Կինս իրոք աշխատանքը կորցրել daughter's էր։ got broken arms, Աղջիկս ձեռքերը կոտրել էր։ dog sick. Շունը հիվանդ էր։ And so I turned to the Lord. Եկա դեպի Աստված։ I fasted for 21 days, Ու 21 օր այդ ժամանակ ծոմ պահեցի։ didn't eat anything, took a Ոչինչ չկերա։ little juice here or there, Մի փոքր հյութ էի խմում ընդհանրապես։ but I fasted for those 21 days, Ու այդ praying. 21 օրը ծոմապահության մեջ էի աղոթում էի։ My expectation Իմ was սպասումները հետևյալն էր, that I would feel like Superman. որ ես սուպերմարդ կզգամ ինձ։ Superman. Սուպերմեն կլինեմ։ And that's not what God did. Բայց դա Աստված այդպես չարեց։ In fact, for 21 days, Հակառակը 21 օր God didn't talk to me at Աստված all. ինձ հետ ընդհանրապես չխոսեց։ Silence. Լռություն։ My prayers made it about to the Աղոթքս ոնց որ ceiling. հասներ առաստաղ ու իջներ ներքև։ It was deathly silent. Լռիվ լուր էր։ Կատարյալ լռություն էր։ Well, God did work. Դե Աստված իր գործն անում էր։ My wife got a better job. Կինս ավելի լավ աշխատանք ունեցավ։ Amen. My daughter, of course, she healed up. Իհարկե աղջիկս բուժվեց, լավացավ, My dog got better. շունս էլ լավացավ։ Everything seemed to be wonderful, Ամեն բան թվում էր հիանալի էր։ except the fact that Բացի այն God փաստից, has not said a word Աստված to me, մի բառ անգամ ինձ չասաց։ much less reveal himself. Ուղղակի հայտնում էր իրեն։ I got ready to go to another Chinese school in Արդեն Siberia, պատրաստում էի, որ գնայի Սիբիր եւս մեկ չինացիների համար դպրոց անել, and on my way, I was going to go back through the Kaliningrad region where ու we նորից had պետք է ministry. գնայի Կալինինգրադի շրջան, And so I'm on my way. ճանապարհին էի, I know I'm going to preach every night, ու գիտեի, որ ամեն երեկո ես պետք է քարոզեմ, maybe for 5 days. միգուցե այդպես մի 5 օր։ God has not said a word to me. Աստված ոչ մի բառ ինձ չի I don't have ասել, a sermon. ոչ մի քարոզ չունեմ, There is nothing. ոչ մի բան չկա։ And I'm begging God, Ու pleading with Him. աղաչում է ասում, խնդրում է նրան։ I arrive. Ես հասա տեղ եկեղեցի, Oh, we're so excited. ու ասում էին մարդիկ, այնքան ոգևորված են։ We've invited the churches of all the region to come. Բոլոր շրջաններից եկեղեցիներին հրավիրել ենք այստեղ։ Oh boy. Oh, God. Not only do I have the 50 people that are in this church, but Ոչ միայն այդ 50 մարդկանց պետք է I քարոզել։ have another 100 people from Այլևս other մի churches 100-ից that ավել come, մարդիկ 150. այդտեղ 150-ից ավել մարդիկ այդտեղ են։ And I don't have a sermon. Բայց ոչ մի քարոզ չունեմ։ So as I'm going into the service, Ու երբ որ գնում էի արդեն ծառայության, Philippians 1:6 comes to my mind. Ֆիլիպեցիների 1:6-ը եկավ մտքիս։ He who began a good work Նա որ սկսի իր բարի գործը, will complete that work. կավարտի այն։ Amen. Ամեն։ Until the day in which in which the Lord Jesus Christ comes. Sorry։ And that verse, whatever that verse. Այդ համարը եկավ իր մտքին։ Amen. And so during the worship time, I'm thinking, Եկեղեցության ժամանակ մտածում եմ։ trying to get some words Փորձում մի together. քանի խոսքեր իրար վրա բերել, Got a few words together.
Մի քանի խոսքեր իրար վրա բերեցի and I stood to preach. ու գնացի, կանգնեցի, որ քարոզեմ։ And the anointing of the Holy Spirit Ու Սուրբ Հոգու օծությունը comes into that room, եկավ այդ սենյակի մեջ։ almost like a cloud. Ամպի պես I could see ես կարող էի տեսնել the anointing այդ resting օծությունը, upon them. որ գալիս էր մարդկանց վրա։ And as I spoke, Ու երբ որ ես սկսեցի խոսել, I could see the words ես տեսնում եմ այդ խոսքերը, touching their hearts. որ հպվում են սրտերին։ At the close of the service, they would come in repentance. Ծառայության վերջում մարդիկ գալիս էին ու ապաշխարում էին։ I didn't have to do anything, just a very Ինձանից simple ոչ մի բան message. չէր պահանջվում, շատ པարզ խոսքեր, And they came. բայց գալիս էր։ We were praying for a little girl, Մի փոքրիկ աղջկա համար maybe 12 աղոթեցին։ years old. Երևի մոտ 12 տարեկան։ The church thought she was demon possessed. Եկեղեցին մտածում էր, որ աղջիկը դիվահարված է։ I didn't think she was demon possessed. Ես այդպես չէի կարծում։ I knew she was sick. I knew Ես she գիտեի, had որ something. հիվանդ էր, ինչ որ մի բան կար։ And they insisted to pray for her. I said, I'll pray, but Բնդեցին, որ ես աղոթեմ իր համար, ես ասացի կաղոթեմ, not deliverance. բայց ոչ ազատագրության Healing. համար, She այլ needs- բժշկության։ And we prayed for her a little bit. Աղոթեցինք մի փոքր նրա համար, Then we began to worship. I began to pray for other people. սկսեցինք երկրպագեր, ուրիշների համար էի աղոթում։ And this little 12-year-old girl, Ու այս 12 տարեկան աղջիկը, who the church thought was demon possessed, որ եկեղեցին մտածում որ ինքը դիվահարված է, is filled with the Holy Spirit. լցվեց Սուրբ Հոգով։ Not just filled. Ոչ թե ուղակի I'm լցվեց։ talking about filled with the Ես Holy իրոք Spirit. լցվելու մասն եմ խոսում, Her Սուրբ Հոգով face լցվելու։ just Նրա like դեմքը the glory of God. Աստծո փառքն է երև նրա երեսին։ Her voice in the Նրա Spirit, ձայնը just like a song, it just flowed out of her. նրանից դուրս էր գալիս։ Everybody starts looking. Բոլորը այդտեղ սկսեցին նայել նրան։ They came forward. Գալիս էին առաջ։ I want what she got. Ես գիտեմ, որ նա ուներ այդ ամեն ուներ։ I want what Ստացավ։ she has. Ես գիտեի ինչ նա ուներ։ And it opens the door to Ու the նա outpouring դռներ of the Holy բացեց, որ Սուրբ Spirit. Հոգու հոսքը գա այդտեղ։ In that moment, Այդ պահին we saw healings take մենք place in տեսանք those 5 բժշկություններ days, տեղ ունեցավ այդ 5 օրերի and ընթացքում it didn't stop ու չդադարեց։ for over 2 years. Մոտավորապես 2 տարի Every time ամեն անգամ we preached, we had that քարոզում էինք same response. ու այդ նույն արձագանքն էր, պատասխանն էր լինում։ Today, I continue to fast in order to try to maintain what God did. Ես պետք է ծոմի մեջ մտնեի, որպեսզի պահեի այն, ինչ որ Աստված անում էր։ I've got a scar on my hand. Ձեռքիս վրա սպի ունեի It's where during that time of fasting, ու այդ ծոմի ժամանակ I had a small scratch, փոքր քերծվել էր ձեռքս։ and it didn't heal because I was fasting. Ու չէր Body doesn't բժշկում, heal as որտեվ ես well. ոչինչ չէի ուտում, ծոմի մեջ էի, But God reminds me every day բայց ամեն անգամ Աստված այդ սպիով ինձ հիշեցնում է։ of that experience, Այդ փորձառության մասին, որ ես of that ունեցա, anointing. այդ օծության մասին։ Calls me again and again. Ու նորից ինձ կոչ էր Seek անում։ my face. Փնտրիր իմ երեսը։ In those experiences, Ու I այս saw God. փորձառությունները, որ ես տեսա ասում, God revealed Himself Աստված իրեն հայտնեց ինձ so powerful. շատ զորավոր կերպով։ My words, Իմ խոսքերը not persuasive, ինքն իրեն ուղակի չէր գալիս։ but the miracles, the signs, the Հրաշքներ wonders, եղան, հրաշքներ the եղան, conviction of նշաններ։ sin, the outpouring of the Holy Spirit. Սուրբ Հոգու այդ հեղումն էր գալիս։ Everyone could see Jesus. Ու բոլորն այդտեղ կարող են Հիսուսին տեսնել։ I pray that God will put this in your heart. Աղոթում եմ, որ այս ամենը Աստված ձեր սրտի մեջ դնի, You can see որ God. դուք կարող եք փնտրել Աստծուն։ Amen. Ամեն։ Thank you, Father. Շնորհակալ ենք, Հայր։ We